Մանուել ինչպես ստեղծվեց ոչ վարկային ធղլանին նախաձեռնությունը երբ հասկացակ որ կա խնդիր եւ այդ խնդրի մասին պետք է բարձրացայնեք Ոչ վարկային ធղլանը նախաձեռնությունը ստեղծվեց արտակարգ դրության ժամանակ երբ ժողովուրդը հայտնվեց ծանր իրավիճակում եւ ըստեղյալց են հասկացանք թե ինչքանով է մեր կողքին բանկային համակարգը եւ այդ ընթացքում սկսեցինք փաստա հավաք گوش ընթացներ Ու նաև տեղեկացանք, թե ինչպեսի բարձր թողի վիճակ ա բանկային համակարգում, որը մեզ համար այն ធូលիատրելի էր, եւ ա ի տվում նաեւ կոնկրետ վարկային կազմակերպությունների ճնշումների ազդեցության տակ ա ի տվում ամեն առաջն, առաջիններից մեկը դա varks.tm-ն էր, որը իր անբարեխիղճ եւ թուրքանման ճնշումներով խիղճանում է ժողովրդին եւ հենց այդերից բացահայտվեց ամբողջ բանկային համակարգի կեղտերը, բայց նաեւ այնպես չի որ ժողովուրդը երկար ժամանակ էր խոսում, բայց առիդ չեր ելել, ընդհանուր հարցը բարձրաձայնելու, սակայն երբ որ ժողովուրդը հասկացավ, որ ծաներ պայմաններում ամենադժվար օրերին բանկային համակարգը իրեն ទីկունքից հարվածում է, այսօր ժողովուրդը չի պատրաստվում լռել եւ բոլոր այդ անբարեխիղճ ը մարդկանց ովքեր որ ղեկավարել են, չեն վերահսկել եւ չեն զսպել այդ տաղանդիներին, դրանց իրենց համարժեք պատասխանը տալու է։ Դուք բողոքի ակցիա եք իրականացնում կենտրոնական բանկի դիմաց, կառավարությունից պահանջելով բանկային համակարգի փոփոխություն։ Այժմ ունենք կենտրոնական բանկի նոր նախագահ։ Ինչ է կարծում, նա պատրաստ է լսել ձեր պահանջները եւ լուծումներ տալ դրանց։ Նորնախական երեք ազգային ժողովի թիվ 1 챔պիոնից մի այնպիսի հայտարարություն է արել, որը որ ցույց որ է տալիս իր իր մտածելակերպը, իր դրամաբանությունը, իր գործողությունների լրջությունը, նորնախագահայի ընտրվելուց հետո մենք կրկին մտածել են Կենտրոնական բանկ, այնտեղ երեք կարևոր պաշտոնյաների հետ հանդիպումը տեղի ունեցել, սակայն նրանք լուրջ չեն վերաբերվել իրենց իսկ ասածին եւ իրենց իսկ թված հարախոսա համարի ու, ուղղված զանգերին չեն պատասխանել, իրենց թված էլեկտրոնային հասցեին, որոնք որ փաստեր էին ելի ուզում, ելի չի գնում այդ փաստերը, նաեւ Մենք դրա համար տեղեկացնում ենք, որ իրենք նաև խոսել են դեբատից, դեբատային քննարկումներից եւ այլնից, շատ པարզ եւ հստակ ասում եմ, հենց այդ օրը իրենց պաշտոնյաները հրաժարվեցին on-line հանրային ձևով քննարկումներից եւ ելի ես հราวիրում եմ ցանկացած տեղում ցանկացած վայրում եթե իրենք ունեն համարճակություն եւ իրենք ճշմարիտ են եւ իրենք իրենց ազնվությունը կարող են ապացուցել թող գան մենք նստենք լրագրողների լրատվականների ներկայությամբ ես ներկայացրել եմ 5 կարեւոր կետեր եւ այդ կարեւոր կետերը այսինքն հիմնավորումներով այդ ամեն ինչի շուրջ մենք կարող ենք կարուսողական քննարկումներ ունենալ։ Այդ կետերից են օրինակի համար ժողովրդին ամենաառաջինը արծաքուր դրամադրել, որովհետև համաշխարհային բանկը Հայաստանին 1 տարի արծաքուր տա տվել, նրանք դա ընտրել են մեր ժողովրդի անունից, ընտրելով ժողովրդի անունից, նրանք չեն ուզում դรามա դրել ժողովրդին, բայց իրենք օգտվում են այդ արցակուրտից, այսինքն ժողովրդին կրկին թիկունքից հարվածում են։ Դուք նաև ողոքի ակցիա է իրականացրել Խաղաղացական Պամանագիր Կուսակցության դիմաց, սակայն վարչապետը դες այդ պես էլ չի լսել։ Ժողովրդի վարչապետը իսկապես հերացել է ժողովրդից։ Ե դիտեք վարչապետը եւ ընդհանրապես իրենց ողջ թիմը վերջին շրջանում մշտապես խոսափում են ինձանից, որովհետեւ նրանք չեն կարողանում նայել մի ճշմարտության աչքերից, որը որ ես باح չեմ թողել, ես դեռևս հեղափոխության ժամանակվանից շատերին եմ ճանաչել եւ նույն վարչապետը նույն իր դիկինա տիկինանն ես իրենց բոլորին տեղեկացրել եմ որ ես ունեմ մի նպատակ որ քաղաքացու համար ինչ որ դրական գործողություններ կատարվեն ու այդ թվում նաև վարչապետի այդ պայմանավորվածությունը ձեր կբերվել հենց ազատության հրաապարակի թե ֆրանսիայի հրաապարակում որտեղ որ նա ասումა որ բանկային համակարգի հարցը կլուծվի եւ այսօր փաստացի ժողովուրդը թող այդ գնահատականը տա եթե այդ հարցը լուծված լիներ Ահա հաստատ էսպիսի խնդիրների առաջ չեր կանգնի ժողովուրդը այսօր, եւ ես L M-ը ասում ինձ անից խուսափելով, ուղակի փախոստի դիմելով նրանք չեն փախնել ու ճշմարտությունից։ Այո, դուք տեսաք, որ ես վարչապետին ոչ անձնական վիրավորանք եմ ցանկանում տալ, ես շատ դรามաբանական հարցեր եմ բարձրացնելու, բայց վարչապետը առհամարեց, թողեց ու գնաց։ Նույնը դրանից առաջ Արարատ Միրզոյանը ընդհանրապես իրեն շատ լկտի ճևով ծայեց, դուրը բացեց, տեսավ ասելով, «Ա, լավ ու փակեց, տեսա որ ես եմ ու փակեց ու գնաց դուրը, բայց ոչ երբ որ ես հեղապողությանը պայքարում եի, նրանք այդ ժամանակ ուրախանում էին, այսինքն ինչ, եթե ես ասում եմ ժողովրդի համար պայքար ենք, անձի անհատի համար չեն պայքարում, ուրեմն պիտի առ համարեն, եթե ես տرامբանական հիմնավոր հարցեր եմ բարձրացնում հանուն պետության, հանուն ժողովրդի ոչ թե անձերի, անհատների, ուրեմն իրենք պիտի այդ ամեն ինչը առ համարեն, դա ուղղակի անթույլատրելի է եւ ժողովուրդը դրա դեմն է հակա ան նշanak կտա Ա, դուք բողոքում եք վարկային 80% -ից կնշեք կոնկրետ բանկեր որոնց gher shaut են ստանում որ բանկերի դեմ է կոնկրետ ձեր կռիվը ես ասեմ arachnaherd դա վարկային կազմակերպություններից է սկսվում իանշanak բանկերում է մեծ ամասնությունը 90% է իրենք անբարեր խիղճ են աշխատում, բայց քանի որ վարկային կազմակերպությունների անբարեր խղճությունը այնքան մեծ ու սարսափելի է, դրա համար առաջնայինը վարկային կազմակերպություններին են անդրադառնում։ Դրանցից են օրինակ Varksem, Mogun, Global Credit, Good Credit, Fincan, Kamurj, մենք ես էլպես շատ կարամ թվարկեմ նրանք նույննա ոչ նույնա բովանդակ տարբեր տեղերից ու իրենք այնպիսի կազմակերպություններ են որ տեսեք խուլիգանական անօրինական նույթությունը ոնց որ օրինականացրել են եւ այսօր ոնց կարա նորմալ կազմակերպությունը զանգի քաղաքացու հետ վադ ձևով խոսի, ինչ որ ռասբորկաների միջոցով փող պահանջի, այսինքն այս ամեն ինչը հիմքա ապացույց է որ իրենք խուլիգանական կազմակերպություններ են եւ այս ամենն ինչի պատասխանատվությունը կենտրոնական բանկի ուսերինա, որովհետեւ կենտրոնական բանկն է նրանց շուկայում հարմարվելու, գործելու հնարավորություն ընձել առնել եւ ամբողջ պատասխանատվությունը կկրելու է, է Կենտրոնական բանկը եւ եթե ցնում Կենտրոնական բանկում սպառողների շահերից խոստացողները եւ փողը ստացողները նրանք պիտի պատասխան տան եւ այդ գումարները հետ վերեն, որտեւ նրանք չեն պաշտպանել սպառողների շահերը այսքան ժամանակ։ Դուք ունեք վարկեր եւ ի՞նչ տոկոսներով։ Ես միանշանակ ունեմ վարկեր, բանկերից եմ վերցրել։ Ես վարկային կազմակերպությունների հետ խնդիր ունեմ տոկոսները մինչև <Ç dwarf worshipbird>. 24% են, բայց օրինակի համար VTB բանկը իր բանկային մանևոռներով տարիներ շարունակ մարտիկ վճարումներ են կատարում նրանք սկզբից գանձում են մարտու տոկոսները հետո նրանք շատ սպասարկման վճարներ են մեծ թիվ են դրել հենց կենտրոնական բանկի բարձի թողի գործողությունների արդյունքումա որ օրենքով քանի որ չեն ամրագրել այդ կետերը նրանք արտոնյալ են եւ իրեն սպասարկման վճարը ինչքան uzun բարձրացնում են ու ժողովրդին ասում են որ սպասարկման վճար ենք վերցնում ես սակայն ես խնդիրը բարձրացայնել եմ հենց ոչ թե դե իմ խնդրից սկսած միանշանակ ես իմ հարազատները իմ շրջապատում բոլորը ունեն խնդիր բայց ես համատարած տեսնելով նրանց ըստ որ վերաբերմունքը պետությանը երկրին եւ ժողովրդին ես դրա համար հասկացել եմ որ չպիտի թույլ տանք այսպիսի վերաբերմունք որ քաղաքացուն ծանր պայմաններում այսպիսի հարված հասցնեն եւ տարիներ շարունակ մարդկանց ունես զրկեն, տունը վերցնեն, մեքենան վերցնեն եւ ես գիտակցում եմ մի բան որ հենց այդ քաղաքացու շնորհիվ է որin պետությունը գոյություն ունի նույնը ասել եմ կենտրոնական բանկի այդ ղեկավար կազմին որ Եթե դուք այսօր ծնվում եք այստեղ նստած, իմացեք որ դա այդ այն մարտու ողնաշարը որ այսօր ջարդում է բանկային համակարգը, այդ մարտու գործողությունների արդյունքում է լինում ու ես դրա համար պայքարում եմ, որովհետեւ եթե այսօր ինչ-որ մեկը չարտադրի, չցանի, չվարի, եւ լրագրողը, եւ կենտրոնական բանկի աշխատողը սոված է մնալու, մենք չենք կարողանալ ու մեր բնականոն աշխատանքները տանել եւ ես պիտի դիտարկեմ, ես ես դիտարկելով եմ սկսել ես պայքարը։